Ինչ վերաբերում է դպրոցին, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր նախորդ տնօրեններին, որտեղ լեգենդար կերպով են տրադիցիաները, որոնք որ ունեցել է դպրոցը, պահվել է եւ ամեն մարդ աշխատել է ինքը իր ձեռագրով, իր տվյալ ժամանակահատվածին պահանջներին համապատասխան։ Ինչ վերաբերում է 10 թվականից, դպրոցում կատարվել են մի շարք փոփոխություններ եւ միշտ կա ցանկություն, միշտ կան ուրեմն նոր մտքեր, նոր քայլեր, սկսած ուրեմն դպրոցի, ուրեմն հիմնավերանորոգումից, վերջացրած մի լուրջ քանակի գործիքների ձեռբերումով, բավականի գրականության ձեռբերումով մեր պարծանքն են միշտ հանդիսացել ուրեմն կոնսերվատորիայի պրոֆեսորա դասախոսական կազմը, որոնք որ ապահովում են սահուն ընթացքը երեխաների ավարտելուց հետո կոնսերվատորիա, կնքվել են մի քանի շատ հետաքրքիր պայմանագրեր համագործակցության արտերկրի հետ, Ֆրանսիան, Լենինգրադը, Լեհաստանը, Շվեյցարիան, կազմավորվել է համատեղ մի քանի կազմավորվել են նվագախմբեր մանկական, որոնք որ տալիս են ռեալ համագործակցություն երեխան երեխայի հետ, երեխան մասնագետի հետ, ոնց որ եւ մեր մոտ եւ այնպես էլ արտերկրում երեխաները բավականի ունեցել են հնարավորություն նախ տեսնելու, շփվելու դրսի մշակույթի հետ, իրենց տարիքի երեխաների հետ, ընկերների հետ, կոլեգաների հետ, որոնք որ ապրում են ուսում են ստանում արտերկրում, եւ որպես մենակատար տարեկան շատ մեծ թվով երեխաներ մասնակցում են տարբեր տիպի ուրեմն փառատոնների, միջազգային մրցույթների, դափնեկիրներ են ունենում։ Մենք ինքներս մեզ համար դպրոցում ունենք ուրեմն 4-5-5-րդ տարին է արդեն անցկացվում է ուրեմն դաշնակարների փառատոն։ Եվ որ ոնց որ եւ Հայաստանում այդպես էլ արտերկրում երեխաները շատ ակտիվ մասնակցում ունեն հնարավորինս չափով ուրեմն բոլոր տիպի ուրեմն միջոցառումներին։ Ամեն մի տարի, երբ որ շատ լավ տաղանդավոր երեխա ավարտում է, մենք ոչ կոլեկտիվով տխրում ենք, անցնում է եւս մի քանի ամիս ու բնությունում նույն բնության օրենքով սենց մի ծիլ է ի հայտ գալիս, մի երեխա, ասենք 4-րդ, 5-րդ, 6-րդ դասարանի, ու դու զգում ես, որ ինքը որպես բնություն անդադար աշխատում է ու շարունակում է։ Ինչ վերաբերում է պերսպեկտիվի առումով, ես ձեզ հավատացնում եմ, որ սա այն հազվադեպ մասնագիտություններից է եւ դպրոցներից է, որը որ տալիս է հնարավորություն եւ Հայաստանում եւ արտերկրում ուսումը շարունակելու։ Շատ կարեւորում ենք մենք բոլորս մեր դպրոցի ուրեմն գործող կոլեկտիվների աշխատանքը։ Դա մեր սիմֆոնիկ նվագախումն է, կամերային նվագախումն է, երգչախումբն է, ջազ բենդն է, ունենք նորաստեղծ ուրեմն քարյակներ, երեխաներ, որոնք որ համատեղ աշխատանք են տանում, մեծ սեր կա երեխաների կողմից այդ կոլեկտիվների նկատմամբ, եւ շատ կարեւորում եմ տվյալ ղեկավար մասնագետի տեսակը, որտեւ իրենից է կախված այդ սերը նկատմամբ, ուրեմն սիրով գնում են երեխաները, հաճախում են բոլոր այդ ուրեմն առարկաների, այդ կոլեկտիվների աշխատանքը, եւ այն մասնագետները, որոնք որ դասավանդում են, ղեկավարում են տվյալ կոլեկտիվը դպրոցի, նույն հյուսնուցի օրինակի վրա ղեկավարում են պետական ջազ նվագախումբը, երեխան միանշանակ տեսնում է ինչ է նշանակում բեմը, ինչ է նշանակում համերգը, ծրագիրը, մենակատարը, միլիոնավոր նրբություններ կան, ինքը որոշակի հարաբերական առումով լաբորատորիա է մասնագիտական, եւ մենք ենք շատ կարևորում, եւ երեխաներն են սիրով հաճախում ուրեմն այդ առարկաների, եւ շնորհակալ եմ բոլոր այն մասնագետների, որոնք որ ղեկավարում են տվյալ կոլեկտիվները։ Դժվար է շատ
օբյեկտիվ գնահատական տալ, բայց միանշանակ ուրեմն 10 տարվա ընթացքում մեծացել է նվագացանկը, ստեղծվել է արդեն դեմքն, հա, նվագում ենք հիմնական միարկի ամերիկյան հեղինակների, ամերիկյան երաժշտերի, կոմպոզիտորների գործիքավորները, միջազգային բան, հա, ժառանգություն ջազային նվագախմբային, բայց նաև դրան զուգահեռ ուրեմն նպատակ կար, ոչ շատ արագ, ցավոք, ամեն ինչ դանդաղարվում մեր պայմաններում, բայց եկել ենք նրան, որ ունենք արդեն մեզ առանձնահատուկ բնորոշ, ուրեմն հնչողություն, ծրագիր, որով կարելի է ներկայանալ այսօր համարձակ, ձայնագրել ենք CD, որը արդեն կա թվային հարթակների վրա, բոլոր միջազգային, և շուտով մայիսի վերջին կունենանք նաև ֆիզիկապես իրան տպագրված, ուսանողների հնարավորություն կունենանք ունենալու շնորհանդես, ներկայացնելու CD-ին, որը բաղկացած այն ստեղծագործությունից միայն հայ հեղինակների ստեղծագործություններ. Այսինքն սա արդեն հայտ է, որ այսօր մենք ունենք մեր ասելիքը, մեր հնչողությունը, ճանաչելիությունը, հուսամ, բայց խնդիր է, թե ոնց այդ հարթակներով ոնց ռեալիզացնենք այդ ռեսուրսը, պոտենցիալը, մաքսիմալ միջազգային ուրեմն արձագանք ունենալու, որը արդեն դիմերի, չգիտեմ, հուսանք հավելյալ ուրեմն գործառույթների ֆինանսավորման, ինչ-որ հյուրախաղերի եւ այլ նյութ ճանաչելության, որը շատ անհրաժեշտ է այսօր։ Ու պետք է նշել հետեւյալը, որ ես մայստրոյի հետ աշխատում եմ այդպիսի ձևով, որ իրականացնեմ գեղարվեստական ղեկավար գաղափարները եւ ստեղծենք այն երաժշտական կոնտենտը, որը պետք է գրավի ուշադրություն եւ Հայաստանի հասարակության և միջազգային ասպարեզներում, դա շատ կարևոր է։ Երկրորդ շատ կարևոր կետը դա է, որ ֆիլարմոնիկ նվագախումբը ինքը ստեղծում է սիմֆոնիկ երաժշտություն, պետք է նշել, որ մենք ունենք կամերային նվագախումբ, ունենք օպերային նվագախումբ, ունենք պիսի ծրագրեր, որոնք շատ անհրաժեշտ են մեր հասարակության համար, որ մենք կատարենք Բեթհովեն, Մալեր, Բրուկներ, Խաչատուրյան, Տերտերյան, Չայկովսկի, Շոստակովիչ, այսինքն այդպիսի երաժշտություն ամենաբարձր մակարդակի վրա, որը ապացուցում է որոշակի մակարդակ եւ մեր նվագախմբի եւ այդ նվագախմբի նվագած մակարդակը ինքը գրավում է նաեւ հանդիսատեսին։ Վերջերս մենք կատարեցինք Բեթհովենի սիմֆոնիաները, բերել ենք ուրեմն առնվազն 7 սիմֆոնիա, մասամբ ուրեմն կատարվեց Սանկտ Պետերբուրգի Մարինյան թատրոնի տեխնիկական թիմի մասնակցությամբ, մասամբ Ադյազապիսիա արվե ուրեմն հմեկի կողմից, հետո 2 սիմֆոնիան ձայնագրեց HD ստուդիան, միած ստուդիան ձայնագրություն արեց Ասոնանս կենտրոնը։ Ընդհանուր թվով մենք 9 սիմֆոնիայից 7-ը ունենք, բայց արդյունքում պետք է ձայնագրենք աուդիո եւ վիդեո 4K 9 սիմֆոնիա։ Դրանից առաջ մենք արեցինք Չայկովսկու եւ ուրեմն Խաչատրյանի սիմֆոնիաների ձայնագրությունները, ելի այդ դրանով մենք ստեղծում ենք անհրաժեշտ այն պլատֆորմ, որի վրա մենք կարողանանք գրավել ուրեմն աշխարհի ուշադրություն, որտեղ մակարդակը շատ բարձր է։ Հայաստանում բնականաբար մենք նույն բանը կատարել ենք եւ հասարակության համար։ Ամենավերջի համերգը երևի գիտեք, Վերդի 3-ի կատարումներ ապրիլի 23-ին բացօթի, ապրիլի 25-ին դահլիճում մակարդակը էլ շատ բարձր էր, հավիրեցինք ուրեմն դրսից եւ Հայաստանից մենակատարներին, դահլիճը լպեցում էր։ Այսինքն հասարակությունը, երբ լինում է տեղեկացված, իսկ մեր պրոբլեմը հետևյալն է, շատ անգամ մարդիկ պարզապես տեղեկացված չեն, որ այդպիսի համերգներ են տեղի ունենում Արամ Խաչատրյան համերգասրահում, իսկ Արամ Խաչատրյան համերգասրահը ինքը ծառայում է ամենաառաջինը ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի գործունեության և այստեղ հնչում են այն սիմֆոնիաներ, ռեքվիեմներ, նաև օպերաների երաժշտական կատարումները, որոնք ամենաբարձր մակարդակ ունեն երկրում։ Այսինքն
կարելի է վստահաբար ասել, որ ազգային ֆիլհարմոնիկից լավ դերակատարում հայերը պարզապես չունեն։ Դեր չի, որ շատ են, բայց ունենք ուրեմն պետական սիմֆոնիկ նվագախումբ, նախկին երիտասարդական ունենք Կավյան նվագախումբ, որը կոնկոմիտանտ համան երաժշտական համագործակցությամբ մնում, ունենք օպերայի նվագախումբ և ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբ, այսինքն 4 նվագախումբ։ Իսկ միայն BBC-ն ունի 5 նվագախումբ, այսինքն դուք կարող եք պատկերացնել, որ իսկապես մենք քիչ թվով ունենք նվագախումբեր, իսկ ամենաբարձր որակը ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբ։ Մեզ մոտ աշխատում են ոչ միայն հայ երաժիշտները, մենք ունենք նաև հրավիրված երաժիշտներին, և այդ ամեն ինչը նպաստում է դրան, որ կատարողական մակարդակը շատ բարձր է։ Եվ մենք իսկապես արդեն հասանք այդպիսի մի մակարդակին, գրավելով ուշադրություն այդպիսի մեծ վարպետների, ինչպիսիներ Կարբոմուտին, որը պետք է գա ես համար Հայաստան, և դա ճնելիա իհարկե ինքը պետք չափ դա այսինքն յուրաքանչյուր երկրի համար շատ կարևոր է ունենալ այնպիսի ինֆրաստրուկտուրաներ, այնպիսի քանակի և որակի ինֆրաստրուկտուրաներ, որպեսզի բուհն ավարտած ուսանողը լինի երաժիշտ է այլ ոլորտի, ցանկացած ոլորտի ուսանող, կարողանա իր մասնագիտական գիտելիքները օգտագործել իր շահ պետության և նաև իր կենսական բարօրության որպես աշխատանք։ Եթե մենք վերցնենք երաժշտի տեսանկյունից և համեմատական տանենք այն երկրների հետ, ես չեմ յուզի զարգացվածության աստիճանը համեմատել, իհարկե Գերմանիա, Շվեյցարիա, Ֆրանսիա, բայց կան երկրներ, նույն օրինակ Սլովենիա կամ Չեխիա, որտեղ կան բազմաթիվ սիմֆոնիկ նվագախմբեր։ Հայաստանում, օրինակ, երաժիշտ ավարտելով կոնսերվատորիան, ինչպիսի հնարավորություններ ունի, ունի ընդամենը 3 սիմֆոնիկ նվագախումբ, որտեղ ներքին խնդիրները նույնպես առկա են, այն իմաստով, որ նախ մրցութային գործընթացները ես շատ լավ տեղյակ չեմ, ինչպես են ընթանում այդ նվագախմբերում, որպեսզի որոշակի ժամանակ անց մեր շրջանավարտը գոնե հնարավորություն ունենա մասնակցելով մրցույթին, ցույց տալով իր մասնագիտական կարողությունները, հավակնի հասկանալ տեղի վրա։ Այսինքն շատ հաճախ այդ պոստերը, այսպես ասած, երաժշտի տեղը ամրագրվում է տասնամյակներով, և գրեթե երաժիշտը հույսը կտրում է այդ պարագայից և սկսում է աշխատանք փնտրել արտերկրում և հասնում է շատ մեծ անժողությունների արտերկրում։ Սա մի համագործակցության եզր է, որը իմ կարծիքով շատ թույլ որակի վրա է դեր դրված մեր երկրում, իհարկե ուրիշ ասպարեզներում ես չգիտեմ, միգուցե այլ բնագավառներում այս երևույթը ավելի մեծ առաջընթաց է ապրել, բայց կոնկրետ արվեստի ոլորտում սա մի խնդիր է, որը պետք է իսկապես գործատուն և բուհը շատ սերտ համագործակցության մեջ լինեն, որպեսզի հետո չսկսեն իրար մեղադրել, հատկապես բուհին մեղադրել ցածրորակ կադրերի մասով, սրանք անհետ խոսակցություններ են, որովհետև ես ինքս ամեն տարի վերջին 3 տարիների ընթացքում համենայն դեպս եղել եմ տարբեր ավարտական քննությունների, մենք իսկապես տալիս ենք շատ լավ շրջանավարտներ, որոնք կարող են հարստացնել մեր երաժշտական կոլեկտիվները։ Օրինակ այսօր Ամստերդամում կոնսերվատորիայի բաժնի կոմպոզիցիայի բաժիններից մեկի ղեկավարը մեր նախկին շրջանավարտն է, իրանցի ուսանող Կավե Վարես, ով այնպիսի զարգացման ճանապարհ է անցել, որ այսօր դասավանդում է ու իրանցի ամենակարևոր կոմպոզիտորներից մեկն է առաջին հերթին, ով սովորել է Արտուր Ավանեսյանի մասնագիտական դասարանում։ Այսինքն նման փուլեր էլ մենք ունենք, նման օրինակներ ունենք։ Ես հուսով եմ, որ այս երևույթները իհարկե մեծ խթան կհանդիսանան մնացած ուսանողների համար, տեսնելով, որ ճանապարհներն այդքան էլ փակ չեն, շատ կարևոր է, թե մենք ինչ ենք անում դրա համար։ Եթե մշակույթը գնալով տարիների ընթացքում սկսում է անտեսվել հանրապետության ղեկավարության կողմից, իհարկե այն տեխնատուները, որոնք հավակնում են դառնալ ուսանող, կոնսերվատորիայի ուսանող, լուրջ փաստի առաջ են կանգնում, ես սկսում են մտածել, արդյոք արժի
դառնալ երաժիշտ, ես հեռանկար կունենամ կոնսերվատորիան ավարտելուց հետո, թե ոչ։ Իհարկե, այդտեղ դա շատ նենց սպեցիֆիկ հարց է եւ շատ նուրբ մոտեցում պետք է ունենալ դրա նկատմամբ, որովհետեւ բոլոր են երեխաները, ովքեր որ գալիս են երաժշտական դպրոցներից, նու հատկապես Չայկովսկու անվան դպրոցից, այնտեղ Սպենդիարովի դպրոցից, նաև Բաբաջանյանի անվան քոլեջից, իրանք արդեն ունեն այն, ոնց ասեմ, երաժշտական հիմնական, ուրեմն արդեն հիմնական բագաժը։ Ներկա դրությամբ, օրինակ, հեսա սպասվելիք մենք այս տարվա ընդունելության մասին կարող եմ մի երկու խոսքով ասել, որ մենք ակնկալում ենք իհարկե արդյունավետ ընդունելություն, բայց ոչ մեկ չի կարող երաշխավորել, որ դուք ունենաս այն, ինչ որ ակնկալում ես, որովհետև տարից տարի և պետ պատվեր տրամադրվող տեղերն են պակասում և ընդհանուր վիճակն է բերում նրան, որ մարդիկ մտածում են, բայց ստեղ մնան ինչ անեն, կամ երաժիշտ դառնա, չգիտեմ, ջութակահար դառնա, կամ չգիտեմ, փողային գործիքի նվագող դառնա, հետո ինչ անի։ Ի վերջո այդքան մարդ ավարտում է կոնսերվատորիան, բայց ոչ բոլորն են, որ կարողանում են իրենց տեղը գտնել, որովհետև ստեղի քաղաքականությունը մշակույթի հանդեպ շատ անտարբեր է, իսկ մշակույթը ընդհանրապես ցանկացած ազգի համար դա առաջնային բանն է, որը ներկայացնում է այդ ազգը, իսկ հայերի համար իհարկե մշակույթը դա մի մեծ ժառանգություն է, որը շատ ցավոք հիմա ոտնահարվում է ամեն կողմից։ Շատ մտահոգիչ է նա, որ մի քանի տարի, 4-5 տարի առաջ, մինչև նույնիսկ այս Թավշյա, այսպես ասած, փոփոխությունները, հրաժարվեցին բանակը, հա, պաշտպանության նախարարը հրաժարվեց կրճատեց խիստվող փողային, զինվորական փողային նվագախմբերի նրան քանակը, ինչը ինձ համար, չգիտեմ, միգուցե բանակի նախարարության համար ինչ-որ հիմնավորումներ կան, բայց ես կարող եմ փաստեմ, որ մեր դաշտի համար դա մեծ հարված է, որովհետև ես անձամբ ճանաչում եմ փայլուն այսօր, փայլուն երաժիշտների, որոնց առաջին մոտիվացիան փողային գործիքին մոտենալու կամ դպրոցում սովորելանա, եղելանա, որ ինքը հնարավորություն ունի բանակային ծառայություն անցկացնելու երաժշտական փողային նվագախմբում։ Մի գուցե տեղ կա բան, որ հա բաթո գնա կռվի, բայց եթե մարդը երաժիշտ է, օրացական պայերին բոլորս ենք կռվում այդ բանը, նույն կոնսերվատորիան բազում, ուրեմն նվիրյալներ կյանքը տվեցին, շատերը վիրավեցին, բայց իրենց մասնակցությունը բերեցին մեր այդ սուրբ պայքարին, բայց ուրեմն խաղաղ պայմաններում երաժիշտը պիտի երևի թե իր ծառայությունը բերի որպես երաժիշտ, դա կարա լինի ալտերնատիվ կամ փողային նվագախում կամ ինչ-որ նվագախում, կամ եթե դա սահմանամերձ գոտիա, վստահեմ կան գյուղեր, որոնք զրկված են նորմալ երաժշտական ուսուցիչ կամ կրթություն ունենալու հնարավորությունից, այդ մարդում ուղարկեք տողը, գոնե ծառայությանը զուգահեռ հնարավորություն ունենա շարունակելու իր գոնե մանկավարժական կամ մասնագիտական ուրեմն ընթացքը, օգուտ բերելով տարածաշրջանի ուրեմն մի քանի գյուղի կամ ոսկուջակների եւ այլն։ Ուզեմ ասեմ, այս քննարկելիքը վստահ եք ավելի օպտիմալ լուծումներ կարելի է քննել, քան թե ուղղակի լավ ջութակարին կամ դաշնակարին կամ ցանկացած երաժշտին երկու տարի իսպար կտրել ուրեմն մասնագիտական աճի ընթացքից, սուրբ պարտքա ծառայությունը չեմ բացառում, բացարձակ հրակուսելի է ծառայում բոլորը, բայց ուրեմն առանց ճակատագիր
մասնագիտական ընթաց կարիերա ջարդել են։ Ես չգիտեմ որևիցե մի լուրջ քաղաքակրթության երկիր, որտեղ բանակային պրոցեսները կապված լինեն կրթական պրոցեսների հետ։ Սա իմ կարծիքով ամենամեծ բացթողումներից մեկն է։ Ինչպես կարող է մարդ ուսումը կիսատ թողնել գնալ բանակ, հատկապես երաժիշտ։ Եթե մենք խոսքը գնում ենք լուրջ մասնագետ կրթելու մասին, որովհետև բանակը նույնպես լուրջ պատրաստվածություն է պահանջում, հստակ էլ ժամանակաչափերը պետք է տեղաբաշխվեն ըստ էության, ըստ կարևորության և ըստ այդ առանձնահատկությունների, հաշվի առնելով այդ առանձնահատկությունները։ Օրինակ, երաժիշտը ընդունվում է կոնսերվատորիա, անելով հսկայական աշխատանք, 2 տարի գնում է բանակ, բանակում պահանջվում են լրիվ այլ պատրաստվածություն, որը ինչ որտեղ նաև մասնագիտական առումով կարող է բավական վտանգավոր լինել երաժշտի համար, վերադառնալով արդյոք մենք ունենք այն նույն տաղանդը, արդյոք մենք ունենք, տաղանդը մենք ունենք, արդյոք ունենք այն կարողություններով ուսանողը, որը պատրաստ է շարունակել հենց այն պահից, երբ որ ինքը շարունակեց, եւ արդյունքում ստացվում է, որ մենք կասկածի տակ ենք դնում հսկայական պոտենցիալի զարգացման ճանապարհը։ Երբ խոսքը գնում է պրոֆեսիոնալ երաժշտի մասին, ով ձգտում է մեծ բեմերի, այնտեղ ռեպերտուարային տարբեր խնդիրներ, գործիքին տիրապետելու տարբեր խնդիրներ ադրված, այստեղ մուզվոդը միակ բանը, որ կարող է թույլ տալ, դա գործիքի հետ կապը պահելն է այդ տարիների ընթացքում։ Այլ կերպ, օրինակ դաշնակահարների մոտ, խնդիրը ավելի սուր ադրված, ամբողջ կյանք մարդիկ գործ ունեն ձեռքերի հետ, և այստեղ ձեռքերին գալիս է փոխարինելու արդեն զինվորական նշանակության գործիքներ, որոնք նաև շատ լուրջ պատրաստվածություն են պահանջում։ Ոչ մի կերպ չի կարելի մեկը կամ մյուսը նայել մատերի արանքով, և այստեղ շատ ուժեղ մարդիկ են միայն գտնվում, ովքեր երկուսն էլ կարողանում են համատեղել իրար հետ։ Բայց և այնպես, իմ կարծիքով, կազմակերպչական առումով ընդհատել ուսումը սա շատ ռիսկային է։ Մենք այս ամեն ինչի իհարկե պտուղները կտեսնենք մոտ ժամանակներս, որովհետև վերջին տարիներին է այս պրոցեսները նման սուր կերպով դրված, տարիներ առաջ տարկետումները շատ ավելի հեշտ պրոցեսներին տեղի ունենում, նույն իմ սովորելու ժամանակահատվածում, բոլորին վերջերս 5-6 տարի առաջ իմ իմանալով, ես ճիշտ այդ ժամանակ Հայաստանում չէի ապրում, բայց համենայն դեպս այդ ժամանակ նման խնդիր շատ սուր դրված չէր։ Իսկ հիմա մենք յուրաքանչյուր ընդունելության քննությունից հետո շատ մեծ անհանգստություն ունենք, թե այս տաղանդները, ովքեր որ ընդունվում են, ինչպես են վերադառնալու 2 տարի հետո և սկսելու առաջին կուրսը։ Խնդիրը կա, բայց ես չգիտեմ ինչից սկսեմ, որտեվ 30 տարի Հայաստանը անկախ է, 30 տարի մեր համակարգը, ուզում ես բանկային, ուզում ես երաժշտական, ինքը միացված չի աշխարհին։ Այսինքն մենք չենք տարե այն մեծ աշխարհի ինչ-որ մի փոքր, բայց կարևոր ինդուստրիալ մասնիկ։ Երբ որ մեզ մոտ գալիս են կինոներ են ցույց տալիս, ասենք, նույնիսկ կինո Մոսկվայում, մենք գիտենք, որ կա ինչ-որ բոքս օֆիս, այդ բոքս օֆիսը ինչ-որ ավելանում է ընդհանուր բոքս օֆիսի, որը ինչ-որ ցանկացած կինոն ունի աշխարհ, չէ՞։ Երաժշտության մասին մենք տենց բան չենք կարող ասել, որտև այն երաժշտությունը, որ արտադրվում է Հայաստանում, ինքը օֆիցիալ ձևով չի կարող ներկայանալ միջազգային ասպարեզներում։ Այսինքն մենք ստեղ արտադրում ենք, մենք կցված ենք Կանզապետարանին, թե ինչ-որ հարկական բանկին, այդ երաժշտական կոնտենտը ծախվում է Ամերիկայում, ծախվում է ինչ-որ Ռուսաստանում, Եվրոպայում, այդ վաճառքը տեղի է ունենում, գալիս է այդ գումարը ինչ-որ հաշվին, և հետո հարկեր վճարելուց հետո գումարը հասնում է, ասենք, արտիստին, դա ֆիլհարմոնիկ նվագախումբն է, դա ինչ-որ ուրիշ մի հայ մենակատարն է, կամ ուրիշ ինչ-որ մի համույթն է, այդպիսի սիստեմ Հայաստանում օֆիցիալ պաշտոնական ձևով չի գործում։ Ինչու՞, հարցերը երևի
պատասխանները պետք է տանք այն իշխանություններին, ովքեր կառավարել են երկիրը, եւ տենց էլ չկարողացանք, ասենք թե գոնե YouTube partner ծրագրի անդամակցությունը ստանալ Հայաստանի համար։ Ասենք, եթե ինչ-որ երեխա Ռուսաստանում, Վրաստանում, էլ չեմ ասում Ադրբեջանում, ինչ-որ խաղալիքա բացում, եւ այդ բացումը խաղալիքի այդ երկրներում ստանում է ինչ-որ 1 միլիոն view, այդ երեխեն իր ընտանիքով ինչ-որ փողեր է աշխատում, որտեղ այնտեղ թույլատրվում է, այդ երկները կարող են այդ գումարը ստանալ, այսինքն մոնետիզացիա կոնտենտի այնտեղ թույլատրվում է, ինչ-որ հասարակ մի YouTube, հասկանում եք, իսկ Հայաստանը չէ, հայ երաժիշտը, հայ երեխան պիտի ունենա ինչ-որ հաշիվ դրսում ու չի կարող ներկայանալ, ասենք Հայաստանից, ուրեմն խնդիր կա, ուրեմն մեզ չեն վստահում կամ չկան պայմանագրեր, որով այս տերիտորիայի վրա դուք իրավունք ունեք նայեք այդ բանը, վճարեք կամ դուք ինչ-որ բան ստանաք, հասկանում եք, այս խնդիրը լուծված չի եւ պետք է այդ խնդիրը լուծել ամենաբարձր մակարդակի վրա, որտեղ օֆիցիալ աշխատի Spotify-ը, Shazam-ը, ել չեմ ասում YouTube-ը, partner-ը, մեր երաժշտական հրատարակչությունը գոյություն չունի, չկա Հայաստանում ինչ-որ ասկային հրատարակչություն, Publishing House of Armenia, որը հրատարակի հայ կոմպոզիտորների նոտաները, ծախի երաժշտության կատարելուց հետո ռոյալթիներ ստանան հայ կոմպոզիտորները Հայաստանում, ոչ թե ինչ-որ Տիգրան Մանսուրյան, ինչ-որ ինքը ունի եվրոպական հրատարակչություն, այնտեղ ստանում է X գումարներ, նույն Շարաֆյանը կամ Տերտերյանը, հասկանում եք, բայց ստեղի լոկալ այդ համակարգը չկա, որտեղ չկա հրատարակչություն, կա դրսի հետ մեր կապվածությունը օֆիցիալ մենք չունենք, հասկանում եք, պրոբլեմը դրա մեջ է, մոնետիզացիա երաժշտական կոնտենտի, որը արտադրում է ստեղ եւ հայկական բակին գցած, ինքը պետք է ավելի էֆեկտիվ, ավելի լավ, ավելի թափանցիկ եւ արդյունավետ աշխատի, եւ դա շատ կարեւոր է։ Քաղաքականություն չկա, հետեւական քաղաքականություն մշակութային իսպար գոյություն չունի, կա այնշոր բուսկլտումներ լինում են կամ ցանկություն որոշ պաշտոնյաների մոտ պարբերաբար ծակում է, բայց հստակ գիծ մեխանիզմներ չկա, համենայն դեպս ես դրանց ազդեցությունը ոչինչ ոչ այն պրոյեկտների նախագծերի կամ նույն նվագախմբի վրա հետևողական չեմ տեսնում, այսինքն ամեն ինչ այսպես կծկտուրը ոչ հետևողական ու թերի պաուզաներով, անշուշտ հա ունենք խնդիր, բայց սարսափելի է, երբ որ դու նույնիսկ ես մեր նման ծշվար այսօրվա ծանր տնտեսական վիճակում, երբ որ նայում ես թե ինչ գումարներ են մսխվում աննպատակ, պոպուլիզմի, էժան, PR-ի եւ այլն եւ այլն համար, գումարներ, որոնց 1/10-ով 1/20-ով մասը կարող նվագախմբին ուղղակի սենց որակական փոփոխություն տա, մի քիչ ազատ շնչելու, էլ ավելի ինչ-որ դերանկարներ ծրագրելու եւ պլանավորելու, աներելի, աներելի է, ես հետարնով իհարկե վրդոված եմ, ու արդեն հենց համբերության բաժակը լցվում է, որտեղ հենց շատ դժվար է, հենց բանը պալկիտ կալոսը կոչվում է, բեք սպրիտ պիացվում, էլի անթատ ինչ-որ հավելյալ արգելքները ոչ միայն չեն աջակցում, այլ նաև հենց անթատ ինչ-որ արգելքները հաղթարում, որոնց գոյությունը արդեն անհասկանալի է, հա, մենք պատերազմական երկիր ենք, մենք ունենք բանակի, սահմանի, տնտեսության, բայց մենք տարածաշրջանում կարելի է պարտենալ մեր նման նվագանքով կամ մեր նման ջազային ունեցած ջազային երաժշտության պոտենցիալով, բայց դա էլ չէ ռեյտինգ, դա էլ նորից քո ասած տուրիզմը, միջազգային հեղինակությունը եւ այլն եւ այլն, շատ են, ուզեմ ասեմ, չեմ ուզում բացատրեմ, թե ինչքան կարեւոր է ոչ միայն ջազային, այլև ցանկացած երկրի մշակութային, ուրեմն մակարդակ, երաժշտության, թատրոնի, գրականության, կերպարվեստի, ու մենք տաղանդավոր ազգ ենք, մենք մշակույթի ազգ ենք, բայց մենք սարքում ենք զորով զոմբիացված նյութապաշտ չարչի արհեստավոր
Բայց ունենք այսօրվա դրությամբ ծայրահեղ ճգնաժամային վիճակ ֆինանսական սարսափելին։ Ծայրահեղ կոչվում ենք պետական, բայց պետական աջակցությունը շատ դժվար է մեկ բառերով գնահատել։ Բանա, հիվանդին կիսլարոդ էլի, կոմայի մեջ հիվանդին է, որ կարան անջատեն ապարատը, կարան չանջատեն, բայց հիվանդը դրանից չի բուժվում, ուղղակի համակերպում է գոյատևման հետ։ Ճիշտ բանաձևի մեջ ենք, հասկանում եմ, որ պետք է փնտրենք նաև հավելյալ եկամուտի աղբյուրներ, ինչ-որ նախաձեռնենք, երևի թե կանոնայությունները, բայց դա COVID պատերազմ, եթե ինչ-որ ունենք այսօր քաղաքական ճգնաժամ, ցավոք դրան չեն նպաստում։ Պետական ջազ նվագախումբ, որը ունի նվագացանք, ունի բազում ելույթներ, ոչ մի հեռուստալիք չի ձայնագրում։ Մենք փորձում ենք մեր ուժերով ձայնագրել։ Երբեմն գալիս են ինչ-որ մեկը կամ ինչ-որ բաներ կան ձայնագրված, չգիտեմ, որ ժամին գիշերվա, այդ էլ կասկածում եմ, որ կարող տարին մի անգամ կամ երկու անգամ կարող լսենք։ Այս նորից շարունակում է այդ իմ ասածելի հաղորդը տտեղ արտալում բանի մեծամասնության ճաշակին, որ ուրեմն ռեյտինգ ունենա, բայց գոնե հմեկը կարա այդ ռեյտինգի մասին չմտածել։ Սենց էլի նեղ անձնական նաև հարաբերությունների, ինչ-որ ամբիցիաների, սկզբունքների արդյունքում ուժում է ընդհանուր ազգային պետական մտածելակերպ և աշխատանք և արդյունք։ Մոտավորապես սենց բաներ, չգիտեմ, այդ մեդիադաշտը մեր օգտին չի աշխատում, բացարձակ, մենք չունենք առայսօր կամ ունենք դեռ շատ վստահ չեմ կարող տանները ասեմ, մենեջմենտը մշակութային դաշտում, երաշտական դաշտում տկար է, շատ տկար է, անենք մենք մեկուս ասաց ենք, աշկարից կտրված ենք, չգիտեմ, էլի սուբյեկտիվ և օբյեկտիվ պատճառներ միգուցե, կրթություն արդյոք նման մասնագետներ կրթվում են, չգիտեմ, վստահ չեմ, գիտեմ, որ կան ինչ-որ ուսումնական ասոցիացիաներ, որտեղ փորձում են, բայց դեռ արդյունքներն ու պտուղները ինձ համար երևելի չեն։ Դիրեկտոր բարով կամ տնորեն մենեջմենտը եզրափակվում է, բայց այդ այնպես բան հիմա արդեն չկարելի։ Տնորենի, պոակի, թղթաբանության անիմաստ, շատ ոչ ճկուն պետական համակարգի պոակ ասացը, դա մի հատ պատիժ է, այդ մի հատ պատիժ է, պոակը մենակ կաշկանդում, մենակ սպանում է, ոչ մի զարգացման հեռանկար չի տալիս, ոչ մի պոակ, մանավանդ մշակութային դաշտում, երաժշտական կամ թատերական կամ չգիտեմ, արվեստի այլ գծերի համար, պոակը դա սարսափելի մի հատ երևույթ է։ Այսինքն պետք է հասկանալ, ինչու մեր երաժշտությունը, վերցնենք դասական երաժշտությունը, չի կարող կպնի այն ամբողջական ինդուստրիայի, որը գոյություն ունի աշխարհում։ Իմ կարծիքով դա կապված է նաև կոնտենտի հետ, այսինքն այն կոնտենտը, որը մենք ունենք, ինքը երբեք շատ ինչ-որ սուպեր բարձր որակ չուներ, վերջերս մենք սկսել ենք զարգացնել մեր կարողությունները, վերջերս մենք կարողացանք վերջի 3 տարում ինչ-որ ավելի ինչ-որ մեծ պրարիվ անել, հա, breakthrough, եւ գործը պտի ավարտած ունենանք, այսինքն որ ներկայացնենք աշխարհին։ Այդ ժամանակ, երբ որ մենք գրում էինք Բեթհովենները, Հայաստանի ֆուտբոլի հավաքականը 3 հաղթանակ անհասկանալի ձևով, բայց շատ գեղեցիկ ոճով հաղթեց 3 անգամ, մենք այդ ժամանակ գրել ենք 3 Բեթհովենի սիմֆոնիաներ Մարինյան թատրոնի տեխնիկական թիմի հետ, որը շատ բարձր գնահատեց մեր աշխատանքը իր հետ, և երբ որ մենք կավարտենք ամբողջական աշխատանքը, մենք կունենանք աննախադեպ մի product content, 9 սիմֆոնիա ձայնագրած audio և video 4K, 4K-ն գիտեք, հեռուստացույցները արդեն ծախում են Հայաստանում, բայց կներեք ինչ նայել 4K տելևիզորով, եթե քո հեռուստաընկերությունները ցույց են տալիս 50 հերցանոց ինչ-որ մի պատկեր, անիմաստ բան է, չէ՞, սկիտենց վիդեո չկա, բայց մենք արտադրում ենք հիմա 4K վիդեոյով Բեթհովենները, ես կունենա այդ, այո։
աշխարհի համար եւ մենք ուրախ ենք որ մենք առաջատար ենք այդ ճանապարհի վրա եթե դուք ասեք ուրիշ ինչ որ մի հայ նվագախումբ կամ երաժշտունի տենց բան չկա դուք մենք առաջատար ենք ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը առաջատար է եւ երբ մենք կավարտենք ամեն ինչ եւ կունենանք այն կոնտենտը որը պետք է արտադրենք դա կլինի բոքս սետով գիտակների համար կամ էլեկտրոնիկ դիստրիբուցիայով դի ձևակերպենք այստեղ արդեն հարցը ծագում է եթե ես օֆիցիալ ուզում եմ իրան հրատարակեմ լինելով պետական հիմնարկ պետական ոչ էլեկտրոնային կազմակերպություն հա ես ոնց դա դասավորեմ առանց օրենք հաղթելու որ այս պրոդուկտը ունենա լեգալ վաճառք հա նստի փողերը հաշիստրա հարկերը հարկվեն հա գումարը մնա եւ ծառայի ինչ որ օրկեստրի նվագախումբի զարգացման պետք է լուծում տալ այդ հարցերը ես պետք է զբաղվեմ հուսով եմ ես եւ գործընկեր կգտնեմ եւ հասկացող մարդկանց հետ կաշխատեմ որ այդ հարցերին լուծումն եք տա որովհետեւ էլեկտրոնիկ դիստրիբուցիան հիմա այդ դրա վրա է հիմնված այս աշխարհը դիան պայման մենք դառնանք eligible այդ աշխատանք կատարելու համար մենք հիմա eligible չենք Thank you.